Նախագահ հարայ քարությունյանը երախտագիտություն է հայտնել իրավապահ համակարգի բոլոր ներկայացուցիչերին իրենց ծառայողական պարտականությունները բարձր պատասխանատվությամբ կատարելու իրավունքի ղերակայության սահմանադրական սկզբունքին անվերապահորեն հետևելու համար։ Երբեք չմտածեք, թե ձեր կատարած աշխատանքը աննկատ եմ ունում, այն գնահատում եմ և ժողովրդի եւ պետության կողմից։ Անդրադառնալով հանրապետությունում ներքին կյանքի կայունության ու անվտանգության ապահովման ուղությամբ ձեռնարկվող ջանքերին, նախագահն ընդգծել է, որ անելիքներ դեռ շատ կան հանրային կյանքում գարքապահության մակարդակի բարձրացումից ոչ միայն հանցավորության դեմ պայքար։ Այո, ընդունում եմ, որ բազմաթիվ խնդիրներ ընդամենը արեստացին են ու պայմանավորված են հաջող նաև իմ լռությամբ։ Բայց վստահություն ունեմ, ձեզ բազմաթիվ հարցերում եւ իրավիճակներում Պետական բարձրագույն իշխանության լռությունը ոչ թե անգործնություն է, այլ անհրաժեշտություն։ Վերջապես պետք է լիարժեքորեն անցնենք այդ իրավիճակը, որում ապրում ենք եւ հասկանում ենք, որ հաջող ամեն ինչը որ բարձր զայման ենթակա է։ Խորհրդարանի ընդաձքում նախագահ հարությունյանը հանրության կողմից ստացած բողոքների ու մտահոգությունների հիման վրա իրավապահ համակարգի արժեվ դրել է մի շարք խնդիրներ։ Առաջին՝ ավելացնել գործադրող ջանքերը Արցախում Իրավական ամտանգություն, իրավակարգի պաշտպանության մակարդակը որակապես նոր հարցություն հասցնելու ուղղությամբ։ Ձեր լեզուցությունների շրջանակում ձեռնարկեր բոլոր միջոցները ներքին բարակտիչ, միմյանց հանդեպ ծշնամություն հրահորող, մարտկաց մոտ արկա օբյեկտիվ մտաօգացությունների օդժգողությունների օգտագործում, ներքին անկայունության տանող բոլոր քալերնո գործողությունները կանխելու ուղությամբ իսկ դրանց ցանցավոր դոսեվորումներին տալ իրավական գնհատակ Երկրի ղեկավարը կարևորել է նաև հանրային հետաքրքրության կենտրոնում մշտապես գտնվող դեպքերին մեծ ուշադրություն դարձնելու անհրաժեշտությունը։ Մասնավորապես նախագահ համապատասխան մարմիններին հանձնարարել է ձեռնարկել օպերատիվ հետախուզական բոլոր միջոցները 2020 թվականի 44 օրյա պատրեազմից հետո Ադրբեջանի վերահսկողության տակ հայտնված տարածքներում տարբեր տնտեսվարող սուբյեկտների բանկերի հանդեվ վարկային ապարտավորությունները մարելու համար ֆինանսական միջոցների տրամադրման գործընթացում թույլ տրված ցանկացած հանցավոր խախտումը վերահ ելու եւ խախտում թույլ տված անձանց պատասխանատվության յենթարկելու ուղությամբ։ Բանկային համակարգի կայունությունը պահպանելու եւ հետագայում համագործակցության հնարավորություն ապահովելու համար Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից համապատասխան որոշման հիման վրա դրամադրվել են ֆինանսական միջոցներ բանկերի հանդեպ արկա պարտավորությունները մարելու համար։ Բանկերի հանդեպ պարտավորությունները մարելու ցzat մեր կողմից որոշում է ընդունվել պարտավորության ցեսային մասին պահանելով տնտեսավորող սուբյեկտի վարկային առելու բարտավորությունը ներդրումային հիմնադրամի հանդեպ։ Մեր ընդունած որոշման համաձայն բանկերին վճարման յենթակա չնայև մեր դիապետության տակ գտնվող գ라վի առարկա գույքի գնհատված արժեքը։ Վերջին օրերին այս թեման դիտավորությամբ դարձել է ներքին շարժման նյութ, որի ոչ բովանդակությունը բարձելու եւ հանրության ներկայացնելու համար Ազգային անվտանգության ծառայ cyano ու ըստիկանության հանձնարարումեմ ձեռնարկել օպերատիվ հետախուզական բոլոր միջոցները այդ գործընթացում թույլ տրված ցանկացած հանցավոր խախտում վերհանելու եւ խախտում թույլ տրված անձն քրեական պատասխանատության ենթարկելու ուղղությամ հատկապես երբ խոսքը վերաբերվում է հեկաշինությամբ զբաղված սուբյեկտներին ինձ ուն բանավորի տեղեկություններին փոխանցվել այն մասին որ որոշ գործարարներ հաստրել ընդգապողի գravy առարկան շարժական գույքի մի մասը եւ բացահայտեք այդ բոլոր դեպքերը եւ անհարկի փոխատուցված գումարները վերադարձրեք պետական բյուջե նախագահ հարությունյանը աննրաժեշտ է համարել նաև ձեռնարկել բոլոր միջոցները արցախին ներդրումային եւ Գյուղի ու Գյուղադիտեվյան աջակցության հիմնադրամներից հատկապես 2020 թվականի նոեմբերից հետո տրամադրված միջոցները փոշիացրած, աննպատակ օգտագործած կամ դրանք մարելուց չարամտորեն խուսափած անձանց՝ բարձելու հիմնադրամներին եւ պետությանը պատճառված վնասները վերականգնելու ուղությամբ